Ներողություն եմ խնդրում օրակարգիչ եղվելու համար, բայց քանի որ պարոն Եղան Մանուկյանը անդրադարձ կատարեց Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացին նաև համեստ անձիս, անհրաժեշտ եմ համարում անդրադառնալ որոշ դրույթների։ Նախ ես ամենևին չեմ կիսում այն տեսակետը, որ ես որպես Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացում Հայաստանի ներկայացուցիչ պետք է լինեմ անձեռնմխելի կամ անքննադատելի հակառակը, ես կարծում եմ, որ քննադատությունը եւ քննադատության իրավունքը եւ հնարավորությունը լավագույն բաներից է, ինչ մեզ հետ եղել է վերջին տարիներին, եւ հրավիրում եմ բոլորին քաղաքական եւ բովանդակային քննադատության ենթարկել թե մեր քաղաքականությունը, թե իմ քաղաքականությունը եւ գործողությունները, թե իմ համեստ անձը։ Պարոն Մանուկյան, խնդիրը ըստ իս ընդհանրապես մեր քննարկումների ցածր որակի եւ նաեւ ընդհանրապես այն փաստի, որ ազգային ժողովը տեղ-տեղ դարձել է անիմաստ խոսակցությունների վայրի հոմանիշ, այն է, որ մենք չենք խոսում ըստ էության եւ խոսում ենք աղմուկային տրամաբանությամբ։ Օրինակ վերջին 2 օրերի ընթացքում թվում է, թե մեծ իրադարձություն է տեղի ունեցել այն առումով, որ տրվել է Հայաստան-Թուրքիա գործընթացի մեկնարկ, եւ թվում է, թե պետք է մենք բովանդակային հարցադրումներ լսեինք եւ ստանայինք բովանդակային պատասխաններ։ Բայց ինչի մասին են եղել հարցադրումների մեծ մասը։ Ինչ հիմքով է ներկայացուցիչը նշանակվել։ Այսինքն որ ինչ թուղթ կա թե չկա։ Ու պարզ չի ես հարցի բովանդակային արժեքը որն է։ Իդե պատասխանել եմ ես արդեն այս հարցին 3, որ հատուկ ներկայացուցիչը պաշտոն չէ գործառույթը։ Դրոշ կար մեքենայի վրա թե չկար, կրկին պատասխանել եմ այդ հարցին։ Մի երկու բովանդակային հարցը իհարկե տվեցիք եւ ես արդյոք օգտագործեմ եւ կպատասխանեմ, որտեղ ես կարծում եմ, որ ճիշտ ձևը սա է, դուք տալիս եք հարց, ես տալիս եմ պատասխան։ Հարց. Արդյոք կա աշխատանքային խումբ ինձ հետ։ Այո, կա, կազմված դիվանագետներից եւ արկուս նախարարության աշխատակիցներից։ Արդյոք ես խորհրդակցել եմ մասնագետների եւ նախկինում բանակցողների կամ բանակցությունների մասնակցողների հետ։ Այո, իհարկե խորհրդակցել եմ եւ շարունակելու եմ խորհրդակցել։ Անուններ չեմ տա, որտեղ թույլտվություն չեմ վերցրել անուններ տալու, բայց հավատացեք, որ խորհրդակցել եմ եւ շարունակելու եմ խորհրդակցել, ասեմ ավելին, եթե դուք նմանատիպ ցանկություն ցուցաբերեք որպես երկարամյա լրագրող, ձեր հետ նույնպես կխորհրդակցեմ, ինչպես ցանկացած այլ անձի հետ։ Ստորագրելու լիազորություն ունեմ թե չէ, այդպես ձևակերպեցի կամ ասացի, կարող եմ ասել այսպես է եւ վերջ։ Իհարկե ոչ, որովհետեւ ես ներկայացուցիչն եմ, նշանակում է, որ ես չեմ այն սուբյեկտը, որը կայացնում է որոշումը, սուբյեկտը կառավարությունն է, ես ներկայացուցիչն եմ, որի աշխատանքն է ներկայացնել Հայաստանը բանակցություններում եւ ըստ իրավիճակի բնականաբար կառավարությունը որոշում կայացնի, եթե այդպիսի կետի հասնենք։ Ինչու ես հրապարակային հայտարություններ չեմ արել մինչեւ առաջին հանդիպումը, շատ պարզ պատճառով, որովհետեւ ես կարծել եմ եւ կարծում եմ ճիշտ եմ կարծել, որ պետք չէ, որպեսզի ես անձամբ որևէ հարցի շուրջ դիրքորոշում հայտնեի մինչև առաջին հանդիպումը, բայց եթե նկատել եք, օրինակ առաջին հանդիպումից հետո դիրքորոշում հայտնել եմ, օրինակ 3 ես ազատության եթերում հարցազրույց եմ տվել, որտեղ իմ մտոչումները եւ մեր մտոչումները ներկայացրել եմ։ Կարծես այլ հարց չեք տվել։ Եվ վերադառնամ, այսպիսով ես ուզում եմ ֆիքսել, որ ես շատ բաց եմ բովանդակային քննարկումների համար, թե հրապարակային, թե ոչ հրապարակային, եւ ես գնահատում եմ ցանկացած բովանդակային հարցադրում։ Բայց ես ցավում եմ, որ այս թեմայի քննարկումները անցնում են ծայրահեղ մանիպուլյացիոն մթնոլորտում։ Եվ ես նաեւ չեմ կարող չանդառնալ արդեն հայտնի ազդեցության գործակալների թեմային։ Ինձ համար մեր քաղաքական դաշտի կամ մեր պետության վերջին տասնամյակների գլխավոր քաղաքական խնդրը քաղաքական երեսպաշտությունն է։ Ես խնդիր ունեմ այն բանի հետ, որ քաղաքական ուժերը կախված կոնֆիգուրացիայից տարբեր քաղաքական դիրքորոշումներ են ստեղծում եւ զգայուն թեմաները փորձում են կապիտալիզացնել, վախը փորձում են կապիտալիզացնել, զգացմունքները, ցավը փորձում են կապիտալիզացնել։ Հիմա դուք կամ ձեր հետ փոխկապակցված
ուժերը, լրատվամիջոցները, անմեկ մի շատ սպասելի ինձ համար բան, կոնքրետ, ինձ փորձել կասկածների, մանիպուլյացյանների, սպեկուլյացյանների միջոցով ներկասնել որպես կասկածելի կապերով անձ։ Այս կոնտեքստում, ինչպես Տիկին Խամոյանը արեց երեք, հա, նա փորձում էր ակնարկել, որ գուցե ես թուրքական ազգության գործակալ եմ։ Եվ ինձ մոտ հարց է առաջանում, լավ, ինչպես կարող է, օրինակ, մի խմբակցություն, որի անդամների մի մասը ՀԴ կուսակցությունից են, որը, օրինակ, ցեղասպանությունից առաջ համագործակցության փաստաթուղթ է ստորագրել Իթիհադ վեթերակի երիտուրքական ուժի հետ։ Ներողություն, պարոն Մանուկյան, ես ձեզ ուշադիր լսում եմ։ Մի ուժ, որը, օրինակ, ըստ Աստվածատուր Ասատուր Խաչատրյանի օրագրության, որի ներկայացուցիչները 1918 թվականին այցելել են Պոլիս, Պատրիարքության կազմում եղել են Ավետի Սահարորյանը և Խատիսյանը, և մասնավորապես ըստ իմ մատնանշած օրագրության, այնտեղ դա ներկայացուցիչները ասել են Սուլթանին, որ ըստ կրկնում եմ օրագրության, Հայաստանը իր անկախությամբ պատական է Թուրքիային։ Մի ուժ, որի երկու ներկայացուցիչ 1919 թվականին եղել են Մուսավաթական Ադրբեջանի կառավարության անդամներ, Խորեն Համասփյուռը և Աբրահամ Դաստակյանը։ Մի ուժ, որի ներկայացուցիչ Վրացյանը ըստ իր իսկ վկայության 1921 թվականին դիմել է Քեմալական Թուրքիային ազգային մեծ ժողովի կառավարությանը ռազմական աջակցությամբ։ Մի ուժ, որը հետագայում, արդեն գանք մեր օրեր, հա, մեր օրեր, որը հետագայում կոալիցիայի մեջ է եղել կամ սատարել է Ռոբերտ Քոչարյանին, որի օրոք ընթացել են գաղտնի բանակցումներ Հայաստանի և Թուրքիայի միջև։ Այս մի, ընդ որում ուշադրություն դարձրեք, ես հիմա ինչ որ մատնանշում եմ, ոչ մի գնահատական չեմ տալիս, ես ոչ մի գնահատական չեմ տալիս մեր մեծ պատմական գործիչներ Վրացյանին, Խատիսյանին, մյուսներին, ես գնահատական չեմ տալիս, բայց ես ուզում եմ հասկանալ, այն տրամաբանությամբ, որով ձեր խմբակցությունը կամ ձեր խմբակցության անդամներ փորձում են ինձ միայն այն փաստի բերումով, որ ես Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացում Հայաստանի ներկայացուցիչն եմ, կասկած սերմանել կամ ակնարկել, որ ես Թուրքիայի ազգության գործակալ եմ, արդյոք այդ ուժերը 1921, 18, 19, 2003, 4, 5, 6, 7 թվականներին, այս գործիչներին, այն փաստի բերումով, որ իրենք տարբեր առնչություններ են ունեցել Օսմանյան կայսրության հետ, Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ, ընդ որում միջազգային հարաբերությունների մասին ենք մենք խոսում, եւ ոչ միայն Մուսավաթական Ադրբեջանի դեպքում, իրենց կակնարկեիք, հա, դուք պարոն Մանուկյան, եթե դուք ապրեիք այն ժամանակներում, ինձ պետք չի բացատրել, ես ուզում եմ ասել, որ այս խոսակցություններով մենք ոչ մի տեղ չենք հասնի, հասկանում եք, դուք, ես կարող եմ, ես իդեպ մանիպուլյացիաների արվեստին ինձ թվում է, վատ չեմ տիրապետում, բայց եթե ես ամեն անգամ, պարոն Մանուկյան, մոտենամ ես ամբիոնին, տարբեր ձև փորձեմ սենց մանիպուլացնել, պատմական փաստերը կպցնեմ իրար, ասեմ, ահա, արդյոք փաստորեն ՀԴ-ն թուրքական ազդեցության կրող ուժ է եւ եղել է, դա կդառնա մի անիմաստ խոսակցություն, որի արդյունքում ժողովուրդը արդարացիորեն, ուղղակի չի հետևի քաղաքականությունը, հասկանեք, մարդիկ ինչքան են հոգնել ամեն օր լսելուց թուրք թուրք, դավաճան, դավաճան, գործակալ, գործակալ, հա, հասկացանք, ես ազգային ժողովում բոլորը դարել են գործակալ բացահայտող, թուրք բռնող, դավաճան անվանարկող, լավ, այսպես ուր ենք հասնելու, ես կոչ եմ անում բոլորին, իդեպ շնորհակալություն եմ հայտնում պարոն Նազարյանին իր ելույթի համար, ես կոչ եմ անում բոլորին, եկեք մտնենք բովանդակային դաշտ, հիմա ես ասում եմ, ես եւ մեր քաղաքական ուժը կողմ է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը առանց նախապայմանների։ Սա իմ դիրքորոշումն է, այսինքն մեր դիրքորոշումն է, իհարկե կարելի է բացել այդ դիրքորոշումը և սկսել քննարկել դրա դետալները,
բայց քայլ համար մեկ։ Ես կոչ եմ անում երկու ընդդիմադիր խմբակցություններին արտահայտել դիրքորոշում հետևյալ հարցի շուրջ։ Արդյոք երկու ընդդիմադիր խմբակցությունները կողմ են Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանն է առանց նախապայմանների։ Այո կամ ոչ։ Հետո ես առաջարկում այս հարցի պատասխանը ստանալուց հետո։ Անցնենք բովանդակային քննարկումների։ Ինչու այո կամ ինչու ոչ, եթե այո, ապա ինչպես եւ այսպես շարունակ։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան։ Շնորհակալ։ Ես վստահ եմ ենք առիթ դել կունենան կարմիր գծերից խոսելու, չնայած երեք եսի ներողություն, ներողություն։ Շատ ես երեք արդեն հարցազրույցումս խոսել եմ, բայց ես վստահ եմ, որ առիթ կունենան։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, ձեր բովանդակային հարցադրումների համար եւ շնորհակալ եմ ցանկացածից, որը կանի բովանդակային հարցադրումներ եւ մշտապես պատրաստ եմ մտնել բովանդակային քննարկումների մեջ եւ թող Աստված պահի Հայաստանը։